Fortuna Yetrum Leratvutian Jame, Samolak Negel Havor Tork Mamp, Parezes. Եվ այսպես Լենինգրադյան թաղամասը 9-րդ դպրոցին կապող կամուրջը վերջապես կառուցվել է։ Հիշեցնենք, այն գլխացավանք էր բազմաթիվ երեխաների համար։ Դպրոց հասնելու կարճ ճանապարհը նաև խիստ վտանգավոր էր։ Իրավիճակն ուսումնասիրելով լոր մարզպետ Արթուր Նալբանդյանը դպրոցի ներկայացուցիչներին խոստացել էր խնդիրը լուծել։ Այսօր էլ այցելել է տեղում ծանոթացել կատարված աշխատանքներին ու միասին պաշտոնապես շահագործման են հանձնել դպրոցի ճամփան։ Անահիտ Կարապետյանն է շարունակում։ Լավի մերեխեն ինչով ամեղավոր, որ գետի է սափին արծմվել։ Ազիզ ջան, այս տունը մենք արդեն 8 տարի է, որ ապրում ենք, սեփական պատրաստած տունը։ Այս կարմիջը մենք մեր տանից ամեն անգամ կամ ժեշտ, կամ ասենք մի կտոր տախտա բել են կծել, որ անցնողները անցնեն։ Լոռու մարզի Վանաձոր քաղաքի TV9 դպրոցից Լենինգրադյան փողոցի տնակային ավան տանող կամրջի կոնստրուկցիոն տարերի թուլացման հետևանքով կամուրջը վնասվել եւ ընկել էր գետի մեջ, մասնակի փակելով գետի հունը։ Սա վերջին դեպքն էր այս կիսականդ կամրջի պատմության ժամանակ, բայց ոչ միակը։ Տասնյակ տարիների ընթացքում թաղամասերն իրար կապող կամրջի շուրջ բազմաթիվ դեպքեր են գրանցվել, լարվածության մեջ պահելով բնակիչներին ինչպես գետի վարարման ժամանակ, այնպես էլ ամեն օր երեխաներին դպրոց ճանապարհելուց աչք են պահել, որ կամուրջը Պետական միջոցները լինելուն պես հանձնարարականն էլ ճուշացավ։ Քաղաքաշինության վարչությունն անցավ գործի եւ Արմեն Ջանազյանի սեղանին դրվեց նախագծի փաթեթը։ Կամուրջը արդեն մտել է նախագիծը, ունենք 36 մետր երկարությամբ, լայնությունը 2 մետր, այնտեղ նախագիծը կա բավականին գեղեցիկ հարմարավետ հետիոտնի կամուրջ կսարքենք, որը եւ բնականաբար նաեւ թաղամասի բնակիչները կօգտվեն։ Այսօր արդեն կիսականդ կամուրջն անցյալում է եւ տարիների վաղեմության խնդիրը պետական օժանդակությամբ եւ մարզպետի հետեւողականությամբ լուծվեց։ Լուսինե Խուդադյանը Ներսիան փողոցի բնակիչ է ու կիսաավեր կամուրջի վտանգից խուսափելու համար 1.5 կիլոմետր շրջանցում էր, որպեսզի երեխաների հետ հասներ դպրոց։ Այնինչ տան ու դպրոցի հեռավորությունը ընդամենը մի քանի քայլ էր։ Կամուրջը այո շատ վտանգավոր էր եւ սպասելի էր, որ մի օր պիտի փլվի եւ եղավ։ Մոտավորապես 6-7 տարի։ Շատ նորմալ, հաճելի, լավ ճանապարհ է։ Շատ շնորհակալ եմ։ 9-րդ դպրոցի տնօրենը, ինչպես ինքն է ասում, բազմաթիվ անգամներ պատգան մարմիններին է դիմել խնդրի մասին բարձրաձայնելով։ Այս անգամ բարձրացրած հարցը անպատասխան չմնաց։ Տիկին Վարդանյանը լավ է հիշում, թե որքան մեծ էր անհանգստությունը յուրաքանչյուր երեխայի նկատմամբ, ով պետք է անցներ կամուրջը տուն հասնելու համար։ Շատ բորակով պատրաստվեց, շատ գեղեցիկ, շատ ճիշտ, պարզապես, եթե սա չլիներ, դպրոցը կորցնում էր աշակերտներ, որը կորցրեց 2 տարում։ Եվ աշակերտները եւ ծնողները պատճառաբանում են, որ մեծ շրջայցի կատարում, ինչեւ հասնում են դպրոց, մանավանդ անվային պաշտ եղանակային պայմաններում, դա շատ սխալ էր, չեն կարողանում եւ դիմում են կողքի հարակից դպրոցները, հիմա կարծում եմ, որ շարժը կլինի։ Շատ անհրաժեշտ էր, ուղղակի սա մեզ համար ստրատեգիական նշանակություն ուներ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն էլ բազմից ստացել է դիմում խնդրանք ներ թաղամասերի միջև կապ ստեղծող կամրջի վերականգնման համար, խոստանալով միջոցների դեպքում խիստ օրակարգային հարցին լուծում տալ։ Կամուրջի ընդհանուր ներդրումային թիվը 15 միլիոն 500 000 դրամ է կազմում, եւ շինարարը այդ գումարի մեջ տեղավորվել է եւ ամբողջությամբ շինարարությունը ավարտել է։ Սա մեր հրատապ ծրագրերի վերջին աշխատանքներից է, մեզ մնացել է ընդամենը 3 մեծ կառույց, որ այս տարվա վերջ ավարտին կհասցնենք, եւ այս տարվա հրատապ ծրագրերը կհամարենք ամբողջությամբ ավարտված։ Այսպիսով տարիների պատմության խնդիրը լուծվեց եւ շինարարների վստահեցմամբ ու հավաստմամբ այս կամուրջը դեռ երկար կծառայի բնակիչներին։ Ամենակարևորը անվտանգություն ապահովելով։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մենք շարունակենք։ Վանաձորում լուծում պահանջող խնդիրներ էլի կան։ Մասնավորապես շենքերից մեկի բնակիչները ստիպված են եղել լքել իրենց սեփական բնակարաններն ու ապրում են վարձակալած տներում։ Պատճառը կոյուղատարերի անսարքությունն է, վերանորոգման համար պահանջվող գումարը մեծ է, համատիրությունը չի կարող վճարել համայնքապետարանը ևս։ Բնակիչները այսուամենայնիվ շարունակում են դիմել և փորձում են սեփական ուժերով լուծել խնդիրը։ Հյուրը լցվելա, պարկետս փչացրելա, տեղաշորս տարել եմ էն կրանսենյակը, ես 2 տարիա ստեղ չի օգտագործվում։
Թաշակարու Ամալիա Կիրակոսյանն է վերջինս ներկայացնում է գրեթե 10 տարվա պատմություն ունեցող խնդրի հետևանքները։ Վանաձորի Չուխաջան երկու շենքի բնակիչները տարիներ շարունակ բողոքում են կոյուղատարերից, որոնք վնասվել ու լցվում են բնակարաններ։ Նկողում կեղտաջրերը հասել են մոտ 1 մետրի։ Անցյալ տարի համ կոյուղը ջուրն է լցվում, համ էլ սառել էր, միանգամից ջուրը տրաքեց ու ուղիղ 1 մետր ջուրը կանգնել էր շենքի մեջը։ Թափվեց տուն։ Ես էլ տեղաշորը զորի հանեցի տարա, որը թաց, որը չոր, ես երկու տարյա իմ այդ սենյակը չի օգտագործում, որպես պատվալներ։ Երկաշարից հետո ոմանք լքել են իրենց բնակարանները, ինչի հետևանքով էլ խնդիրն ավելի է մեծացել, իսկ ովքեր շարունակել էին բնակվել, առկա խնդրի, գարշահոտության և խոնավության պատճառով մի քանի տարի առաջ նույնպես լքեցին իրենց բնակարանները և հիմա բնակվում են վարձով։ Հաճախակի էլ այցելում են, որպեսի բնակարանը մաքրեն կեղտաջրերից, բայց որոշ ժամանակ անց պատկերը նույնն է։ Չի բացվում, են անգամ էլ էլ մի տղա եկավ երկրորդ հարկի տան, տիրոջ բարեկամներ, պատուհանին ցելաֆոնը անարավ, ճղեց, մտավ, կացնով այդ սառուցը ջարդ էլա, որ դուրը մի կեր փրել, ամնաց հածամբոշ միջանցքը էլ չապի սառուց էր։ Բնակիչները հուսալքվել են, բազմիցս դիմել են տարբեր կառույցների, բայց մինչ օրս պատասխան չկա։ Բացի գույքային վնասից, կոյուղատարերի արտահոսքը տարեց բնակիչների հիվանդության պատճառ է դարձել։ Շենքում բնակվում են նաև անչափահաս երեխաներ, որոնց համար այս ոչ սանիտարական պայմանները կարող են դառնալ ինֆեկցիոն հիվանդությունների պատճառ։ Բնակիչների խոսքով ամռանը շքամուտ մտնել չի լինում, գարշահոտը անգամ բնակարաններում է զգացվում։ Առաջի հարգիցը սկսում է սառչելը ջրերը, կոյուղին, նույնը կռիսներն ու մկները, տներեմ լիկը։ Մարդիկ էլ հնարավորություն չունեն, որ այդ իրանց միջոցներով ձեռնարկեն, ինչքան դիմել են քաղաքապետարան, ամեն տեղ ոչ մի օգնություն չեն ցուցաբերել։ Տերելող չկա, անգամ քաղաքապետարան քանի դիմում ագնասե, բողոքներ ագնասե, բնակբաժին ագնա, ոչ մեկը տերելող չկա։ Վնասված կոյուղատարեր, սառույցով պատված բնակարաններ, բորբոսնած պատեր ու անկողիններ, բնակիչներ նահազանգում են, այսպես ապրել այլևս չեն կարող։ Խնդրին տեղյակ են խնձորոտ համատիրությունում, վերջիներից խոսքով վարկա իրավիճակը սեփական ուժերով չեն կարող մեղմել, անհրաժեշտ են մեծ ներդրումներ։ Խնդիրները, որ վերցնենք, շատ են, ուղղակի կարողանում ենք որոշ չափով մասնակի, ասենք, մի գիտեք, ասենք, շենքերը հին են, 40 տարվա ջրագծերն, ակոյուղագծերը մի քիչ լավ վիճակում չեն, մասնակի ինչքան կարողանում ենք վերանորոգում ենք այդ խնդիրը։ Վանաձորի այս թաղամասում կոյուղատարերի հետ կապված նույն խնդրով եւս երկու բազմաբնակարան շենք կա։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի որոշ մանկապարտեզներում երեխաների համար սահմանված վարձավճարները կշատանան, որոշներում էլ կնվազեն։ Համահարթեցման սկզբունքով քաղաքապետարանը որոշել է նոր գին սահմանել ըստ այդմ տնակային ավանների բնակիչները իրենց փոքրիկների նախադպրոցական կյանքի համար ամսական կվճարեն 4000, իսկ մյուս թաղամասերում 5000 դրամ։ Մոլորակի լրագրողն է պարզաբանումներ ստացել ոլորտի պատասխանատուից։ Վանաձորի ավականու հոկտեմբերի 25-ի նիստից հետո մանկապարտեզ հաճախող 2100 երեխաների ընտանիքների բյուջեում վարձավճարի համար նախատեսված չափի փոփոխություն եղավ։ Որոշումն ուժի մեջ կմտնի հունվարի 1-ից, մինչդեռ երևույթն արդեն ոմանց համար սպասվող հերթական թանկացման ազդակն է, ոմանց համար չնչին, բայց էժանացող միակ ծառայությունը։ Քանի որ երկար ժամանակ մանկապարտեզների վարձավճարները ընդհանրապես չէին վերանայվել, այս տարի հոկտեմբերի 25-ի ավականու նիստով այդ հարցը քննարկվեց եւ վաղուց բոլորին անհանգստացնող խնդիրը կարծես թե ստացավ իր դրամաբանական լուծումը։ Այսպիսով տնակային 4 մանկապարտեզների համար սահմանվել է նախկին 3000-ի փոխարեն 4000, իսկ մնացած 16 շենքային պայմաններով ապահովված մանկապարտեզների համար 5000 դրամ սակագին, 5500-ի կամ 6000-ի փոխարեն։ Արժեքների փոփոխություններն իրենց ազդեցությունը ցույց կտան, ասում է Վանաձորի քաղաքապետարանի մշակույթի, կրթության և երիտասարդության հարցերի բաժնի պետը, սակայն քայլեր կձեռնարկվեն դրանք մեղմելու և մատուցվող ծառայությունները արժեքին համապատասխանեցնելու ուղղությամբ։ Բնականաբար տարբերություն մենք կզգանք, քանի որ չի կարելի մանկապարտեզի գինը բարձրացնել և տարբերությունը չնկատել, ասեմ, որ կար նաև ավելի բարձր գին սահմանելու առաջարկներ, բայց ավականին կանգ առավ այդ երկու տարբերակի վրա։
Թեև վարձավճարի բարձրացումը պատճառաբանվում է որպես հետևանք այլ իրերի և սննդի գնաճի, և 3000 դրամով հնարավոր չի ապահովել երեխաների ուսումնառության և կեցության լավ պայմաններ, այնուամենայնիվ չեն կարող բացառել, որ սակագնի փոփոխությունը բացասական ազդեցություն կունենա սոցիալապես անապահով ընտանիքների և երեխաների այդ հաստատություններ հաճախելիության վրա։ Մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի մանկապարտեզ չփակվի, այլ ընդհակառակը տնակային մանկապարտեզները վերջի վերջո ձեռք բերեն շենք համապատասխան պայմաններ, որպեսզի այլևս մենք այդ տերմինը չօգտագործենք և չդասակարգենք տնակային և ոչ տնակային։ Հաշվի առնելով այն փաստը, որ ավականին որոշումը կայացրել է 14 անդամների քվեարկությամբ, առաջիկայում այս հարցի շուրջ այլ քննարկումներ չեն սպասվում։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Գնեց սառնարան, շահեց ավտոմեքենա։ Վանաձորի բնակիչը մարզկենտրոնում գտնվող Բեկո խանութ սրահից հեռացել է անակնկալ շահումով, բայց նախարարության օրվա միակ երջանիկը չէ, խանութ սրահի հաճախորդները իրենց հետ տարել են նաև կենցաղային տեխնիկա և զանազան այլ նվերներ։ Մանրամասները տեսանյութում։ Առաջին անգամ Վանաձորում կայացած սևուրբաթ ակցիայից հետո Բեկոյում կայացավ սուպեր խաղարկություն։ Հոկտեմբերի 4-ից 1 ներկայացած ակցիայի ընթացքում գնումներ կատարած հաճախորդները հնարավորություն ունեցան մասնակցելու սուպեր խաղարկությանը, որի ընթացքում խաղարկվեց միջի և մեծ կենցաղային տեխնիկա, իսկ գերմրցանակ այս անգամ Նիսան Տիանա մագնիշի ավտոմեքենաներ։ Ակցիան կարևոր է նրանով, որ ելնելով ժողովրդի կարգավիճակից, ժողովրդի հնարավորությունից, փորձում ենք հնարավորինս մատչելի լինի գները, որպեսզի ժողովուրդը կարողանա գնումներ կատարել։ Բջջային հեռախոսները, պլանշետները, նոթբուքը, հեռուստացույցը, գազօջախն ու լվացքի մեքենան վիճականության արդյունքում գտան իրենց տերերին։ Խաղարկության մասնակիցները, ովքեր եկել էին Լոռու մարզի տարբեր համայնքներից, վիճականությանը մասնակցում էին առանց շահելու ակնկալիքի, բայց եղավ այն, ինչ եղավ, նրանցից շատերը շահեցին մեծ կամ փոքր կենցաղային տեխնիկա։ Գնել ենք հեռուստացույց, շահեցինք լվացքի մեքենա, ճիշտ ասած իրոք չենք պատկերացնում, բայց փաստորեն եղավ։ Ակնկալիքներ չենք ունենք, բայց եկա ամենայն դեպս Փառք Աստծո, շահեցինք սավանը գազօջախ։ Թորնիկը սավ գնանք, պապի, մի բան կշահենք, թող ամեն անգամ սպես շահումներ ունենան ժողովրդը ու իրանցագործներ հաջողություն։ Եվ ահա այն պահը, երբ բոլոր մասնակիցները միասին սպասում են գլխավոր մրցանակի խաղարկությանը, ում բաժին հասավ այս խաղարկության գերմրցանակը, որոշվեց վիճակայանության արդյունքում։ 1-5-8-0 ունենք շահում, ունենք շահ, բրավո, ձեր ծափարությունները, եկե չտորավորենք։ Սուպեր խաղարկության գլխավոր շահումը բաժին հասավ Գևոր Գևորքյանին, ով շահեց Նիսան Տիտամագնիշի ավտոմեքենա։ Աշխատանքի բերումով վերջինս քաղաքից դուրս էր, նրա փոխարեն մրցանակը ստացավ եղբայրը, ով մայրաքաղաքից հատուկ եկել էր խաղարկությանը մասնակցելու։ Դա անգեցի չէր հավատում, ով պիտի հավատա, եկա գիտեր խափում եմ, բար մինչև ոչ մասնակցի չէ իրոքից շահել ես, Բեկոյի շնորհիվ հենց ա ստացվում էլի ավտոյի տեր դառանք։ Ուս անգամ ես եմ գալու ստե արդեն առևտուրանը, որ նաստո իմանամ իմնա, էլ կիսմ էլ բան չէլ։ Խաղարկության ընթացքում Բեկո խանութ սրահի կողմից հայտարարվեց ևս մեկ անակնկալի մասին, նմանատիպ ևս մեկ ակցիա մեկնարկեց, այն հաճախորդները, ովքեր գնումներ կկատարեն Բեկո խանութ սրահի Վանաձորի մասնաճյուղից, կկարողանան մասնակցել հաջորդ խաղարկությանը, որը կկայանա դեկտեմբերին, իսկ գլխավոր մրցանակը նույնպես ավտոմեքենա է։ Բեկոյի հասցեն ամփոփող է, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 73։ Պաշա Մատինյան, Համլել Պապանյան, Մոլորակ։ Անդրադառնանք նաև ձեռք մեկնիր եղբորդ նախաձեռնությանը, գուգարած թեմը միասնության կոչ է հնչեցնում, որպեսի նոր ընտանիքը վագոն տնակից տեղափոխվի քարե բնակարան։ Վարդաբլուր համայնքի ժամիթաղում Պապոյանների 5 անձից բաղկացած ընտանիքը 8 տարուց ավելի ապրում է տնակում։ Մեկ սենյականոց այս տանիքի տակ հասակ են առնում 3 մանկահասակ երեխաներ, առաջնեկը 8-ամյա որդին է, որը դասերին զուգահեռ հասցնում է ճանասիրաբար օգնել հորն ու հորեղբայրներին, չի մոռանում նաև քույրերի մասին հոգտանել։ Թեև Պապոյանների գերդաստանի 3 եղբայրներից 2-ն ունեն բնակարանի խնդիր, այնուամենայնիվ տարիների վեր կցվել են եկեղեցաշինության գործին։ Բոլորովին վերջերս եկեղեցին էլ վարձահատույց է եղել բարեսեր ընտանիքին։ 3 տղա ունեի, մեկին հոնց որ տուն եմ տվել, ես 2-ն էլ դռնային, դոմիկը մեր են, մեկը տնպահա,
երբ ի սկզբանե նշանակվեցի Վարդաբրուի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ, Մասիս Պապոյանը եւ իր երկու եղբայրները անընդհատ ինձ աջակից եղան եկեղեցու վերանորոգման բոլոր աշխատանքներին, անշահախնդիր, կամավոր սկզբունքով, եւ իրենց բնակարանային խնդիրը շատ սուր է, որովհետեւ 3 անչափահաս մանկահասակ երեխաներ ունեն, նրա ընտանիքում երեխաները ունեցել են առողջական խնդիրներ տոմիկային պայմանում բնակվելու ժամանակական ընթացքում, բազմաթիվ անգամ հիվանդություններ են երեխաները ձեռք բերել, նորածին երեխան թոքաբորբ տարավ, Մասիսը տարավ բուժեց, այդ ամեն ինչ հաշվի առնելով Տեր Մերժանի հետ դիմեցինք Սրբազանին եւ մերժում չստացանք։ Սրբազան հայրը տնայս կատարեց եւ տեղում ծանոթացավ, որ իսկապես խնդիրը շատ սուր է դրված։ Հայ առաքելական եկեղեցու գուգարած թեմի եւ բարերարների աջակցությամբ ընտանիքին մեկ ամիս առաջ հատկացվել է շուրջ 5000 ԱՄՆ դոլարին համարժեք շինանյութ սեփական հողում իրենց ձեռքերով իրենց տունը կառուցելու համար։ Հոգեվորական ու աշխարական, բարեկամ ու հարազատ աշխատանքներին գծվել են նաեւ հարակից համայնքներից։ Բոլորիս է գոհ եմ, են ով աշխատել է, բոլոր գեղաց մեր գյուղիս էլ ահագին աշխատել են, մեզ օգնել են ամբող տան այդ շինանութը, բոլորը իրանք են տվել Սրբազանի միջոցով, մեր Տեր հայր միջոցով բոլորն օգնել են։ Որոշ ժամանակ առաջ այստեղ Մասիս Պապոյանը հիմնակարեր էր դրել, այժմ դրանց վրա կանգնեցվել են տան պատերը։ Սենյակներն առանձնացվել են միջնապատերով, հիմա էլ կապում են տանտանիքը։ Աստծո կամոք բնակարանամուտը կլինի հաջորդ տարի։ Սարքել էի մի փոքրիկ առաջին, այդ էլ չէի կարող ավարտեմ, օգնեցին, մի մյուս տարի ուզում եմ կայնամ, ինչքան աշխատեմ ես էլ, անենք այդ գործը, բրցնենք։ Իհարկե մենք չենք հավակնում, որ այդ 5000 ԱՄՆ դոլարով կարող ենք տունը ավարտյուն տեսքի բերել, այնպես որ բնակեցվի, բայց մենք տանիքը կծածկենք այս տարի։ Առաջ Աստված, կգտնվեն այլ բարերարներ, թե չեն գտնվի, մյուս տարի մենք վստահ ենք, որ Աշնանը Մասիսը իր ընտանիքով կտեղափոխվի այս նոր տուն։ Այս ընտանիքները հայրենիքին կառչում են նաև տան միջոցով, եթե ունեն տուն, ուրեմն նաև գիտեն, որ հայրենիք ունեն, հայրենիքի մի փոքրիկ մասը իրենց փոքր տունն է։ Իմ տունն իմ ամրությունն է, ժողովրդական իմաստությունը չի սխալվում, այն հողին, որտեղ տուն ու արմատներ է գցում մարդը, այնտեղ էլ կառուցում է հայրենիքն ու ապագան։ Եղբորը ձեռք մեկնելու բարի գործի արդյունքում հերթական հայի տուն կառուցվում է իր հայրենի հողի վրա, վաղվա օրվա հույսով ու ամուր հայրենիք կառուցելու հավատով։ Հերմինե Յավրյան, Արայն Աբաքյան, Մոլորակ, Վարդաբլուր։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք Blitz News, որից հետո Անի Անդրեասյանը կներկայացնի սպասվող եղանակի մասին տեղեկություններ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։ Կաթոլիկ աշխարհի հոգևոր առաջնորդ Հռոմի Ֆրանցիսկոս Պապի 2016 թվականի այցերին նվիրված լույս են տեսել հատուկ փոստային նամականիշներ։ Նամականիշի վրա պատկերված է Ֆրանցիսկոս Պապը, իսկ նրա թիկունքին Ծիծեռնակաբերդի հայոց ցեղասպանության հուշահամալիրն է։ Սիրիայի իշխանությունները կարգավորել են ավտոբուսային հաղորդակցությունը Դամասկոսի և Դեյրզորի միջև։ Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրիմը հայտարել է, որ Սիրիայի հյուսիսում գործող քրդական զինված ջոկատներին ԱՄՆ-ի կողմից մատակարարվող ռազմական օգնությունն Իսլամական պետությունը ավերջական խմբավորման դեպ պայքարի ավարտից հետո այլևս որևէ կերպ արդարացվել չի կարող։ Սինգապուրի կառավարությունը հուսով է հաջորդ տարի ավարտել Եվրասիական տնտեսական միության հետ ազատ առևտրի գոտու ստեղծման շուրջ բանակցությունները։ Այժմ գեղատեսչության ներկայացուցիչները Մոսկվայում են, որտեղ խորհրդակցություններ են ընդնանում ազատ առևտրի գոտու շուրջ։ Ճապոնական Ակիտա պրեֆեկտուրայի ափերին ու դիակով նավը մոտեցել իրավապահները փորձում են պարզել ու մե պատկանում նավն ու ովքեր են մահացածները։ Ինդոնեզիայի Բալի կղզու ծագում կոչվող հրաբխի սպառնալիքի հետևանքով 100 000 մարդ է տարհանվել, վտանգավոր գոտուշարավիղը 10 կիլոմետր է։ 2018 թվականի հունվարի 1-ից կչեղարկվեն փախստականների և օտարերկրացիների պարտադիր բժշկական ապահովագրությունները։ Հնդկաստանի Մումբայ քաղաքի օդանավակայանը նոր համաշխարհային ռեկորդ է սահմանել 24 ժամում ընդունելով և ճանապարհելով 969 ինքնաթիռ։ Օդանավակայանը գերազանցել է նախորդ ռեկորդը, որը ևս իրեն է պատկանում 935 չվերթ 1 ժամում։ Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։
Հանրապետության տարածքում նոյեմբերի 28-ից 30-ը, ինչպես նաև դեկտեմբերի 1-ին և 2-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Կամին հարավ-արևմտյան 3-ից մինչև 8 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Հայաստանի հանրապետության տարածքում փակ ավտոճանապարհներ չկան, սակայն որոշ հատվածներում առկա է մերկասառույց, մասնավորապես Սյունիքի մարզի Զանգեր կոչվող հատվածում և M2 միջպետական ավտոճանապարհի Գորայք-Սարավան հատվածի 3-րդ կիլոմետրին։ Իսկ հա Ստեփան Զմինդալար ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Լոռու մարզում նոյեմբերի 28-ին սպասվում է բացարձակապես արևային եղանակ բոլոր քաղաքներում։ Գիշերը դիտվող անպամացությունից առավոտյան հետք անգամ չի լինի, սակայն ձմեռային արևի առկայությունը չի կարող փոխել ցածր ջերմաստիճանը։ Դաշիրում կդիտվի 2 աստիճան ցրտից մինչև 5 աստիճան տաքություն։ Առավերդյում կանխատեսվում է գիշերը 0 աստիճան, ցերեկը 5 աստիճան։ Սպիտակում կգրանցվի 6 աստիճան ցրտից մինչև 4 աստիճան տաքություն։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաք։ Վանաձորում նոյեմբերի 28-ին կգրանցվի 3 աստիճան ցրտից մինչև 8 աստիճան տաքություն։ Եվ իհարկե մայրաքաղաքում սպասվում է գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Ինդոնեզիայի Բալի կղզում ակունք հրաբխի ժայթման հետևանքով 100 000 մարդ ենթակա է տարհանման։ Ավելի քան 40 000 մարդ արդեն լքել է իր տունը, սակայն առաջիկայում այս թիվը կկրկնապատկվի։ Ինդոնեզիայի իշխանություններն այսօր ավելացրել են սպառնալիքի մակարդակը, հասցնելով առավելագույն 4 բալի, ինչը վկայում է այն մասին, որ հզոր հրաբխի ժայթման հավանականությունը շատ բարձր է։ Բալիի օդանավակայանում հետաձգվել է առնվազն 445 չվերթ, այդ թվում 196 միջազգային։ Հազարավոր զբոսաշրջիկներ չեն կարողանում թռչել կղզուց։ Նշենք, որ ակունք հրաբխի ժայթման հետևանքով 1963 թվականին զոհվել է ավելի քան 1500 մարդ, շուրջ 100 000 մարդ զրկվել է իր տնից։ Այսքանն այսօր եղանակի մասին։ Ցտեսություն։